Հայկական ժողովրդական հեքիաթ՝ Հրաշք քրեղանը։ Գրarrեց եւ մշակեց Մուշեղ Հակոբյանը։ Արևիկ հրատարակչություն, Երևան, 1987 թվական։ Ես իմ ապիկս եմ լսել։ Իմ ապտն էլ իր ապիկս։ Նրա ապտն էլ թեումից է լսել չեմ կարող ասել։ Ասում են, որ շատ հին ժամանակներում Աշխարում ապրելիս էլինում մի աղքատ մարդ՝ իր կնոջ հետ։ Ճիշտ է, աղքատ են լինում, ցամաք հացի կարոտ, բայց իրար շատ սիրելիս են լինում։ Այս մարդը հարուսներին ծառայում է։ Նրանց հողն է վարում, արդն է հնձում, կալն է կալցում, անասուններն է պահում։ Ոչ խոսքով ամեն գործանում է, բայց անխիղճ հարուսները չնչին վարձ են տալիս։ Մի փոր հաց օրական Ես մարտն ել կեսն ինք դե ուտում, կեսն էլ փեշում փաթաթում, բերում է կնոջ համար։ Այ կնիկ, եսպես բան չի լինի, եսպես ապրել չի լինի։ Ինչ անենք։ Ասում է մարտը։ Ես էլ եմ այդ մտածում, ասում է կինը։ Քանի դեռ ես քո կինը չեմ, դու գոնե կուշտ փորով հաց էիր ուտում։ Հիմա կեսը հազիվ դու ես ուտում, կեսը բերում ես ինձ համար։ Ես քո մասին եմ մտածում, այսպես շարունակել չի լինի մեղքես։ Ես էլ քո մասին եմ մտածում։ Սիրելիս, այնքան հաց չեն տալիս խիղճ մերացները, որ կույտ փորով հաց ուտես։ Թքիր ներ անձվրա մարդ ջան, ասում եք ինը։ Թքիր ու հերացիր այդ կույտ հարուսներից։ Գարուն է, բանջարը դուրս է եկել։ Շուտով դուրս կգամ փիփերտը։ Սինդրիկը ավլուկն ու շուշանը դրանցով կապրենք, ինչեւ ամառը կգա, մի ուրիշ աշխար կերթանք։ Աշխատանք կգտնենք։ Գուցե մարդիկ այնտեղ խղճով լինեն, լավ բարցատրեն, մարդավարիկ ապրենք, թող հerrացիր դրանցից, դրանք անխիղճ են։ Բառ առ առ հացի ո՞նց ապրենք, այ կնիք, խոտակեր դառնանք։ Իփրթե հիմի ի՞նչ են կուտում, սիրելիս։ Աստված ողորմած է։ Մի դուրկբացի մեծ համար, ել նրանց մոտ մի գնա։ Ամուսինը լսում է կնոջը. հարուստի մոտ չի գնում։ Գնում է անտառ, սարեր, ձորեր, բանջարի քաղում, լցնում է մաղախը եւ ուզում է յետդառնալ։ Մեկ էլ նկատում է, որ մի цаրի ճուղին մի սիրուն քրեղան է դրված։ «Այս լավ է», - ասում է։ Ճաշելու ոման էլ չունենք։ Հետը ստանեմ ինձ շատ ուրախանա։ Խրեղանը վերցնում է цаռիջուղից, ճանապարհը շարունակում դեպի տուն։ Մի քիչ որ գնում է սաստիկ սովածությունե զում։ Ոտքերը տակին ཐունանում են, այլ առաջ գնալ չի կարողանում։ Աх, - ասում է։ Ինչ կլիներ։ Խրեղանի փոխարեն մի ոխոն հաց գտնեի, կեսը եսկուտեի, կեսը կտանեի կնոջս։ Ասում է թե՞ չէ։ Ահա։ Խրեղանը շարժվում է մի փոքր սփրոց է փրրվում կանաչների վրա սփրոցի վրա էլ մի լավ ոխոն աճքդ բարին տեսնի վրա է գալիս որ ուտի հանկարծ հիշում է որ կինն էլ իրպես սոված է ոխոնը կտրում մեծ մասը դնում է բանջարով լի մաղախի մեջ որ կնոջ համար տանի մնացածը ուտում է երբ մի քիչ խելքը գլուխն է գալիս մտածում է որ ես քրեղանում մի հունար կա Մեկ էլ ասի՝ տեսնենք ի՞նչ է լինում։ Խրեղան ջան, ասում է. «Սփրոցըդ նորից փրրիր, մի սեղան բացիր, մի կուշտ հաց ուտեմ, շատ եմ սոված»։ Ասելուն պես սփրոցը նորից փրվում է նորացիլ կանաչների վրա, ամեն բարիկներ վրան շարված։ «Խեղճ մարդ, նիրօրում այդքան սեղան չեր տեսել»։ Նստուն, կուշտ ուտում է եւ ասում. Փորքը շատ աստված առաջին անգամ կշտացա։ Մեկ էլ տեսնում է սփրոցնան հետացավ։ Խրեղանը դնում է цоծը, վերցնում է մաղախ ու ճամփան շարունակում։ Մոտենում է գյուղին։ Հանկարծ առաջը կտրում է հարուստը, որի մոտ վերջին անգամ ծառայում էր։ Էդ ո՞նց է այսօր աշխատանքի չեկար։ Հողըս վարելու մնաց։ Շնորհակալ եմ ասում է քո աշխատանքից էլ քո հողից էլ քո տված մի կտոր հացից էլ բাবականը ինչքան կիսաքաղց աշխատեցի քեզ համար ու սոված մնացի կնոջս հետ այժմ դու քեզ համար ես ինձ բա ինչով կապրես այ տղա զարմացած հարցնում է հարուստը չլինի ուրիշ աշխատանք ես ճարել ուրիշի մոտ ես ծառայում խենթ չլինես ետարի ինձ մոտ գնո չտել գործ կտամ չէ չէ ասում է շնորակալ եմ քո գործից ել ուրիշներից ել ա ես քրեղան ինձ համար ամեն ինչ է ի՞նչ եմ անում քո վարձը տեսնեմ ասում է է դի՞չ քրեղան է սա քո տեսնելու բանը չի հերուկած ասում է բայց չի համբերում ուզում է հարուստին սրտաճակ անել Նորից քրեղանը հանում է цоծից եւ ասում. Քրեղան ջան, մի սփրոց բացիր, ամեն բարիկներով լի։ Սփրոցը փրվում է ճամփեզրին. ամեն բանով լի։ Հարուստը մնում է շշմած, աչքերը չռած. սա ի՞նչ հրաշք է, որտեղից էт քրեղանը։ Նստիր, ասում է. Կեր, ես քեզ պես ժլատ ու անխիղճ չեմ։ Հարուստը նստում է կամած ուտում, բայց միտքը կլանված էր նրանով, թե ոնց ասանի, որ այդ քրեղանը խլի նրանից։ Իր գրպանում դրանոման մի քրեղան ուներ, որ հետներ մանածում սառ նախյուրների հանդիպելիս ջուր խմում։ «Լսիր», - ասում է։ «Այն ցարն է բարձր, թե նրա կողքինը։» Միամիտ մարդը շուրը գալիս, որ ցարերին նայի։ Հարուստն իսկույն իր գրպանից հանում է հասարակ քրեղանը, դնում է ինտեղ, հրաշ քրեղանը դնում է իր գրպանում։ Համարյա իրար չափ են цаրերը։ Ճանելով цаրերին պատասխանում է Մեր Միամիտը։ Իմի՞ն ինչ ես ասում, հարցնում է հարուստը։ Վաղվանից ես գալիս ինձ համար աշխատելու։ Գործ կունենաս։ պատասխանում է։ Գնա գործիդ, ես էլ չեմ գա։ Կգաս, ասում է։ Խելոք ես, կգաս։ Հարուստ քթիտակ չարախնդում է։ Բեր է կենում գնում։ Մեր միամիտն էլ հասարակ քրեղանը ծոծն է դնում, մաղախնուսը գցում, գնում տուն։ Այ կնի, կաչքդ լույս, միտես ի՞նչ են բերել։ Ի՞նչ ես բերել, Մարտ ջան։ Հարցնում է կինը։ Մենք ֆրկված ենք, ֆրկված, կնիկ ջան, ասում է։ Այ Խրեղանը նախ գլխից վեր է բռնում, հետո իջեցնում եւ ասում. Խրեղան ջան, սփրոցը փրիր, բարիկներով լցրու, կնոջս հետ ուտենք։ Ո՞չ սփրոցն է փրվում, ո՞չ էլ բարիկներն են երևում։ Մարտը մնում է սառած։ Մարտ ջան, ասում է Կինը. Երանի էդ Խրեղանի փոխարեն մի կտոր ճորհած բերեիր, այնպես կուտեի։ Մարտը հիշում է, որ Բոխոնի կեսը մաղախում էր դրել, հանում է տալիս կնոջը։ Կինն ուտում է եւ հարցնում. Ինչ համ ո՞վ էր, Մարտ ջան, այս որտեղից էր։ Այ կնիկ ասում է. Իմ քրեղանը հունար ուներ, երևի են Շանվորտին փոխсне գցել։ Էս ի՞նչ բան է։ Շանվորտին ո՞վ է։ Հարցնում է կինը։ Նա, որի մոտ երեք աշխատում էի, ասում է։ Գյուղից արին պատահեց։ Դեռ նախատեց, որ այսօր աշխատելու չեմ գնացել։ Ես ցույց տվի իմ գտած քրեղանը, նրա համար էլ սփրոց ծածանել տվեցի։ Կա՞, չկա՞ փոխсне գցել գողացել է իմ քրեղանը։ Դեռ խոսքը չեր ավարտել, մեկ էլ տուն եմ մտնում հարուստի տղան։ Հորը ծեծում են, քեզ կանչում է որ ազատ ես։ Ո՞վ է ծեծում։ Ինչ ես ասում։ Չգիտեմ, մի քրեղան էր ել բերել, դրեց սեղանին ու ասաց. «Քրեղան, հերը տեմանից ել, ինձ էս արժան ばծվիր»։ Էտ ասելուն պես երկու աշդահա зерքեր դուրս եկան ու ծեցում են հորս հասիր։ «Ահա», - ասում է. «Կնիկ ջան, դու կաց, ես հեսա գալիս եմ»։ Հարուստի տղայի հետ էս մարդը գնում է նրանց տուն, եւ ի՞նչ տեսնում։ Երկու зерքեր, բրոնց կարած Անպես են ծեցում այս հարուստին, անպես են ծեցում, որ քիթ ու բերանից արյուն է հոսում։ Քեզ մատաղ, տեսնելով սրան շեմքին կանգնած, աղաղակում է հարուստը. Փրկիր ինձ ազատիր, ես քո վարձը տասնապատիկ կտամ, հարյուրապատիկ, մենակ թե ազատիր ինձ սրանից։ Բայց ինչու գողացար իմ քրեղանը, ագահ մարդ։ հարցնում է։ Դու քիչ հարստություն ունեիր, քչերին էիք թալանել։ Քոչերին է իր աշխատեցրել ու անվարձ թողել ինձպես։ Ես կազատեմ, եթե բոլորին էլ կանչես, վերադարձնես նրանցից թալանած ու զրկածը։ Կվերադարձնեմ, երթվում եմ ազատի իր ինձ մարդ աստծո մեռա։ Մինչդ ողջ գյուղը հավաքվել էր։ Եկել էին նաև գյուղի բոլոր հարուսները եւ նրանք ուն թալանել էր ու զրկել։ Ձերքեր յետ քաշվեցեք բավական է ասում է зерքերը յետ են քաշվում ու ել չեն երևում հարուստն արդեն ու շատ աթավել էր ջրով ուշքի են բերուն դե կտար իր խոսքըt ասում է թող առաջգամ բոլոր զրկվածներն ու ստանան իրենց հասանելիքը յուղի ամենահարուստը ամենաագահն ու ամենաժլատներնա յուղի քեսից ավելին նրա ծառան են, են եղել Ու բոլորն էլ զրկվել, հալածվել են նրանից։ Հարուստը հազիվ ասում է. «Թող տանեն, ում ինչքան հասնում է։» Բոլորն էլ ճափավոր ու խղճով մարդիկ էին։ Վերցնում են ենքան, ինչքան իրենց հասնում էր։ Կարկադրում է նաև յյուս հարուստներին նրանք էլ այդպես անեն, քանի հրաշք зерքերի ուժը չեն փորձել իրենց վրա։ Բոլորն էլ սարսափում են։ Եվ նրանք էլ են վերադարձնում աղքատների հասանելիքը։